Ապրիլի 20-ին ժամը 11-ի դրությամբ Հայաստանում նոր կորոնավիրուսով վարակվելու 48 նոր դեպք է գրանցվել։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տվյալով ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսի 1339 դեպք։ Փաստացի այս պահին բուժվում է 737 մարդ, ապաքինվել է 580-ը, 22 պացիենտ մահացել է։ Այսօր մեզ մեղադրում են ատելություն սերմանելու մեջ, սակայն մոռանում են, որ մենք հավատարիմ ենք մնում վենդետաներ չանելու մեր խոստմանը։ Այս մասին Facebook-յան ուղիղ եթերում Կիրակի ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ըստ նրա, իշխանությունը մեղադրում են նաև թավշյա, այսինքն մեղմ լինելու համար։ Այդ որ ասում են ատելության մտնոլորտ է իշխանությունը սերմանում։ Ասենք հեղափոխությունից հետո ոչ մի բան, ասում եմ, չեր խանգարում, հատ-հատ հենց հեղափոխության ժամանակ այդ մարդկանց տներից հանել Եվ սամասու դանել, բարիս բուն իմ աստով, ոչ չի բան չեր խանգարում, լացավ հիմի, հա, հետ եկավ, ոչ չի բան չեր խանգարում, չէ, մենք ատելություն տարածուղ ունեինք, այսօրվա հողող թելա դավադրությունն էլի։ Վարչապետի խոսքով այսօր իշխանության մեջ նախկիններն ունեն իրենց մարդիկ, որոնց ինքն անվանում է Սերժի մնասորդներ եւ եկել է ժամանակը նրանց ստելու։ Դրա ժամանակն էլ կգա եւ թերևս եկելա, որ իշխանության մեջ տեղի ունենան արդեն իրական զտումներ եւ դա կադրային ջարդ չի լինի։ Դա կլինի մարդը օգտագործելա իր ընտրված շանսը, թե չի օգտագործել։ Օգտագործելա գեցե չի օգտագործել։ Պետք է դուրս շպրտվի, պետք է դուրս նետվի, չարաշահել է թավիշը, պետք է դուրս շպրտվի, դեն նետվի։ Վարչապետը ասել է նաև, որ նախկինում լրատվամիջոցների 99%-ը և ծրագրողների 70%-ը իշխանությունից փող է ստացել նրան գովելու համար։ Դենց է կառավարվել, հիմա չի ստանում այդ փողը, և ամբողջ լրատվական դաշտը կատաղած է։ Որ իրենք փող են ստանում, հիմա չեն ստանում։ Հիմա եթե ստանում են ուրիշ տեղերից էլ վախվխելով են ստանում, կարող է ինչ-որ տեղ ինչ-որ բան բացահայտվի և խայտառակը լինի։ Համացանցում հայտնված կադրերում, որոնք տեսագրվել էին ուղերձին նախորդող րոպեներին, վարչապետը հազում էր դեղահապ կուլ տալիս, տեխնիկական աշխատողը միկրոֆոններ ամրացնում նրա պիջակին եւ այլն։ Իշխանության մի շարք կողմնակիցներ պահանջում էին հանրային հեռուստաընկերության ղեկավարության հրաժարականը։ Վերջինն էլ պարզաբանում էր, որ նկարահանումից առաջ կապուղի է բացվել 8 հեռուստաընկերության համար եւ կադրերի արտահոսքն իր կողմից չէ։ Այնուհանդերձ վարչապետի մամուլի խոսնակը հանրայինի աշխատողներին մեղադրեց ոչ պրոֆեսիոնալիզմի թափթփված աշխատանքի համար։ Դուխով, ժողովուրդ ջան, դուխով։ Հանրայինը դարձյալ պարզաբանում հրապարակեց, որ վարչապետի ուղերձի կամ տեսագրության աշխատանքի համակարգողը նրա խոսնակն ու լրատվական ծառայությունն են։ Այնուհանդերձ երկու շաբթի հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Մարգարիտա Գրիգորյանը հրաժարական տվեց։ Աշխատանքից ազատվել է նաև հեռուստաընկերության ստեղծագործական հարցերով տնօրեն Վարդան Հակոբյանը։ Ապրիլի 20-ի դրությամբ Հայաստանի ոստիկանության հոսպիտալում կորոնավիրուսով վարակված 106 մարդ է բուժվում։ Ճեպազրույցի ժամանակ հայտարարել է փոխոստիկանապետ Հայկ Մհրյանը։ Հոսպիտալը որպես ինֆեկցիոն հիվանդանոց է գործում մարտի 19-ից։ Ըստ Մհրյանի, նշված ժամանակահատվածում կորոնավիրուսի կասկածով 124 ոստիկան է ինքնամեկուսացվել, 30-ն էլ մեկուսացվել է։ Զվարթնոց օդանավակայանում սահմանափակվել է տրանսպորտային միջոցների տեղաշարժը։ Եվ իրականացվել են ուղեկցումներ դեպի Վրաստան և մեկուսացման վայրեր։ 8 անգամ սահմանափակվել է տրանսպորտային միջոցների տեղաշարժը 16 կարգախմբերի միջոցով, 31 ուղեկցված տրանսպորտային միջոցներ 17 կարգախմբերի միջոցով։ Կորոնավիրուսը հաստատվել ոստիկանության 10 սպայի մոտ, նրանցից 5-ն առողջացել է։ Ազիմուտ ավիաընկերության իրականացրած Կրասնոդար Երևան և Դոնի Ռոստով Երևան չարթերային երկու թռիչքներով ապրիլի 19-ին և 20-ին հայրենիք է ժամանել Հայաստանի 200 քաղաքացի։ Հանրապետության պարեզ Տիգրան Ավինյանը Facebook-ում գրել է, որ ժամանակները 14 օր գտնվելու են պարտադիր կարանտինային ռեժիմում։ Բնակչության սոցիալական աջակցության պետական ծրագրերը կորցրել են իրենց իմաստը դրանց վատ մշակման պատճառով։ Ազգային ժողովի ավանդական ճեպազրույցներում ասել է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Հիմա իրենք կենտրոնացել են նրա վրա, որ ամեն ինչ անեն, որ որևէ մեկը, որոնք որ կարիք չունի, հանկարծ չստանա գումար, բայց դրա արդյունքում հազարավոր մարդիկ, ովքեր կարիքի մեջ են, չեն ստանում այդ աջակցությունը։ Այսինքն, եւ իմ յուս բան ասեմ, լավ ասենք, թե մի հատ մի քիչ ապահոված ընտանիք էլ ստացավ 30,000 դրամ, ինչ անելու։ Հանելու է այդ գումարը ծախսելու է տնտեսության մեջ գեներացվելու է, էլի ինչքան։ Այդ ինչ տենց երկար մտածելու բանկա դրա մեջ։ Կամ միացյալ նահանգներում չէին հասկանում դրա մասին։
vor anhătiri în tăvele ta acțiune. Japonia e un ce în metație, vor marti că în calicțiune, vor anhătiri în tăvele. Ըստ նրա, կառավարության սոցիալ-տնտեսական բլոկն այժմ համապատասխանության թեստավորում է անցնում, որի արդյունքները դեռ հուսադրող չեն։ Երբ 1 տարի առաջ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ առաջարկեցի վարչապետին ազատվել այդ մարդկանցից, դա նաև այս օրվան էր վերաբերում։ Այս թիմի հետ այս իրավիճակում անհնար է adekvat որոշումների հանգել, շեշտել է Մարությանը։ Վարչապետ Փաշինյանի որոշմամբ Գրիգոր Հովանիսյանն ազատվել է արտաքին գործերի նախարարի տեղակալի պաշտոնից, հիշեցնենք, Գրիգոր Հովանիսյանը մինչև այդ Հայաստանի դեսպանն էր Միացյալ Նահանգներում։ Պետք է գոնե նվազագույն հարգանք ցուցաբերել պետական եւ հոգեվոր հաստատությունների նկատմամբ ճեպազրույցներում, ասել է ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավոր Նաիրա Զորհաբյանը, մեկնաբանելով կառավարության ներկայացուցիչների կողմից հնչեցրած քննադատությունն ամենայն հայոց կաթողիկոսի հասցեին, նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ խափանամիջոցը փոխելու վերաբերյալ վեհապարի դիրքորոշման կապակցությամբ։ Մեզ համար քննարկելի չէ, ուրեմն վեհապարի դիմումը կոչ է, կարծում եմ դրա հասցեատերը դատարանն է եւ դատարանը կորոշի ինչպես վերաբերել վեհապարի հայտարարությանը, իսկ այն կեղտոտ, ինչ ասեմ, ան մակարդակ արշավը, որ սկսվել է հայ առաքելական եկեղեցու հանդեպ, սա ես համարում եմ ուղակի կազմականդող, սա կասեցնել է պետք, չի կարելի, սա ուղակի կասեցնել է պետք, եւ ընդհանրապես վիրավորանքի ես, ես քանիցս խոսել եմ, եւ նաեւ զարմանալի է, որ կան այսպես նաեւ իշխանության մեջ մարդիկ, ովքեր չեն տեսնում ատելության ես գեներացված դոզան հասարակության մեջ, ովքեր չեն տեսնում, որ սա ուղակի այն կարմիր գիծն է, որ անդին մենք ունենալու ենք իսկապես լուրջ խնդիրներ, իսկապես լուրջ կազմակերպում ենք ունենալու, սա դադարեցնել է պետք։ Արմավիրի դատարանում ավարտին է մոտենում Դոն Պիպո մականունով հայտնի Արթուր Ասատրյանի գործով դատավարությունը։ Նյուզ.am-ի տեղեկություններով որպես վկայ է հարցակնվել նաև նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Ըստ մեղադրանքի Արթուր Ասատրյանը 2017-ին կազմակերպել եւ ղեկավարել է 3 անձի առևանգումը, ինչը զուգորդվել է վերջին 2-ի առողջության համար վտանգավոր բռնությամբ։ Իտալիայում ես հաճույք եմ ստանում ֆուտբոլից, հայտարարել է Ռոմայի եւ Հայաստանի ազգային թիմի ավագ Հենդրիխ Մխիթարյանը ռուսական մամուլի հետ հարցազրույցում։ Ռոմայում ինձ ավելի շատ եմ վստահում, քան Արսենալում եւ Մանչեսթեր Յունայթեդում։ Մանչեսթերյան թիմի կազմում 3 դիտկոս եմ նվաճել, Արսենալում ինչ որ բան չստացվեց։ Եսին շատ լավ եմ զգում Ռոմում, նշել է հայկական ֆուտբոլի առաջատարը։ Ի դեպ, հայտնի դարձավ, որ Ռոմայի ֆուտբոլիստներն իրենց մի քանի ամսվա աշխատավարձը փոխանցել են կորոնավիրուսի դեմ պայքարի հիմնադրամին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է, կազմելով 482 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 524 դրամ, բրիտանական ֆունտը 601 դրամ է, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 6 դրամ 49 լումա։ Հայաստանում ապրիլի 21-ին սպասվում է անձրև եւ ամպրոպ, հնարավոր է կարկուտ։ Երևանում եւս սպասվում են անձրևներ եւ ամպրոպ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 8-ից 10, վաղցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։